Ճիշտ չեն նրանք, ովքեր հայերին Թուրքիա հետ վտարելու մասին Էրդողանի հայտարարությունը համեմատում են 19 թվականի տեղահանումների հետ։ Այսօր այս մասին հայտարարել է ազգային ժողովի հույդա խմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանը։ 15 թվականին թուրքերը կարողանում էին իրենց հայրենիքում ապրող, կոտորում էին իրենց հայրենիքում ապրող հայերին, իսկ այսօր խոսքը աշխատելու նպատակով Թուրքիա գնացածների մասին է, ասել է նա։ Վահան Հովանիսյանը աշխատելու նպատակով Թուրքիա մեկնած հայաստանցիներին կոչ է արել անհապաղ լքել այդ երկիրը, վերադառնալ Հայաստան կամ գնալ որևէ այլ երկիր։